Strip-ը դա ներդրումային, տրանսպորտային կամ փոխկապակցային մի մեծ նախագիծ է, որը մեծ հաշվով ունի 3 շերտ, այս նախագիծը, որը ներառելու է եւ երկաթուղային, եւ ենթադրաբար ապագայում ավտոմոբիլային ճանապարհային, եւ նաեւ նավթագազամուղային, էլեկտրական մալուխների եւ այլ կապակցվածություն։ Ուրեմն սա մի մեծ տնտեսական նախագիծ է կապակցային կամ կապակցվածության, որը 3 հիմնական գործառույթ ունի, 3 շերտ ունի, կարելի ասել։ Առաջինը, պատահական հերթականությամբ եմ ասում, Հայաստանի կապը երրորդ երկրների հետ Ադրբեջանի տարածքով եւ Հայաստանի կապը իր հետ, այսինքն Հայաստանի ենթադրաբար հյուսիսային ներպետական կապի համար Ադրբեջանի տարածքով, սա մի շերտ։ Երկրորդ շերտը Ադրբեջանի կապը երրորդ երկրների հետ, Ադրբեջանի կապը իր հետ, օրինակ հիմնական մասը Ադրբեջանի եւ Նախիջևանը, հա։ Եւ երրորդ շերտը երրորդ երկրների կապը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքով երրորդ երկրների հետ, օրինակ Ղազախստան, չգիտեմ, Պորտուգալիա կապը կամ Ղազախստան Թուրքիա կապը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքով։ Այս պահին էլի նաեւ հասկանալով հետաքրքրությունը ասեմ, որ բանակցությունները շարունակվում են, ենթադրաբար եղավ օգոստոսի 7-ի սկզբունքների հանրահռչակումը, եղավ հունվարի 14-ի 2026 թվականի ուրեմն իրականացման շրջանակը եւ ավելի մանրամասները կան եւ ենթադրաբար հիմա սրանք կհաջորդի նաեւ Հայաստան-ԱՄՆ միջպետական, միջկառավարական համաձայնագիրը, որտեղ արդեն իրավական դա հիմք, որով կհիմնադրվի մեծ հաշվով TRIPP-ը եւ բոլոր մնացած մանրամասները կհստակեցվեն։